Տատիկ ջան, խնդրում եմ ներկայացրեք միջադեպի մանրամասները, ոնց էր եղել, որովհետև տարբեր լրատվամիջոցներում, Facebook-յան ցանցերում տարբեր ձևով մեկնաբանվեց միջադեպը, հա, իրականում ովքեր էին այդ տղաները, ինչ էին ուզում ձեզանից։ Դե ինչպես արդեն ես Facebook-յան էջում ներկայացրել էի, ես սկզբից այսպես ասեմ, նախապատմությունը ասեմ, դա ես միշտ խեղափոխություն Արցախ շարժման ղեկավարն եմ, մենք պայքարում ենք անարդարությունների դեմ, ապարինությունների դեմ, հերոսների հանդեպ ոտնձգությունների դեմ, և այդ օրը տեսա Ազատ հայրենիք կուսակցության մամլոխոսնակ Վահան Պողոսյանի, թե Վահան չեմ հիշում, իր բանը, ստատուսը, հա, Facebook-յան գրառումը, որի ներքո մեկնաբանություններ էր տրված հերոսներին, Վիտալի Բալասանյանին, Վարքաբեկիչ, նյութը հենց Վարքաբեկիչ նյութը, ու մեկնաբանություններն է նույն Վարքաբեկիչ ձևով տեղադրված էր։ Բոլորին իրենց արժանի պատասխանները տվեցի, իմ սովորության համաձայն, բոլորին էլ պատասխանել եմ, և նաև ինչպես բոլորին, այնպես Դավիթ Սիմոնյանի, Դավիթ Սիմոնյանը այն տղան է, որը եկել էր ինձ հետ հաշվեհարդար տեսնելու, և այնտեղ մի քիչ խոսակցությունը ավելի երկարեց, քանի որ նրա մեկնաբանությունը ամենա, այսպես ասած, բանն էր, մի քիչ իմ համար չդուրեկան էր, ես տեղադրեցի նաև իմ դիրույթում, իմ էջում, և ասացի, որ սենց, մի քիչ սուր քննադատում եմ էլի ես այդ դեպքերը, սուր քննադատորեն էի մոտեցել, և հենց այդ օրը մի քանի ժամից նրանք եկան գրասենյակ, հանուն Արցախի շարժման գրասենյակ, միանգամից հարցրեցին Տաթևովա, ես կանգնած էի, ասացի, որ ես եմ, բարիստ է, դե ասացի, նախ ներկայացեք, իհարկե նրանք չներկայացան, և ես քաշեցին, բան թե դու ով ես, մի կերպ հասկացա, որ հերոս է ստատուսիս, վերջը, հասկացա… Ինչ էին ասում, քաշքշում էին, վիրավորում էին… Հա, վիրավորում են միանգամից, դու գիտես մենք ով ենք, դու ինչ ես, իմ էջ իմ կնոջ ընտանիքի նկարները դրել, ես չէի ասում, որ բացատրեմ, ոչ թե ես դիտմամ դրել եմ քո ընտանիքի նկարները, նախ ես հայտարարում եմ, որ ոչ մեկին չեմ թողում ընտանիքի երեխաներին մեկնաբանություններում կպնեն, չնայած դա ինչը չտեսա իրենց մոտ, ինձ լավ էլ հայհոյում էին իրենց դիրույթում, մի խոսքով ես իմ մարդ տեսակը, իմ այսպես ասած կնոջը հարգելու տեսակը պահպանել եմ այդ ընթացքում, և վերջ ասումա, դու իմ ընտանիքին ես կպե, իմ սրբությունների, ինչ-որ տղայական խոսակցություններ, դե ասացի, որ քո ետնանկարն էր, դա ես իսկ ես քո էջն եմ տեղադրել, որ մարդիկ տեսնեն ինչ տիրույթից, ինչ մեկնաբանություններ տեղի ունենում էլի, ոչ թե ես հստակ քո ընտանիքի նկարն եմ դրել, այլ քո էջը։ Ձեզ ֆիզիկական ցավելա պատճառը։ Դե հա, ձեռքս տես քաշե, լավ քաշեցին ձեռքս։ Սպառնում էր։ Քեզ գիտես ինչ կանենք, բասեց, դեց ասում տղաներ հանգստացեք, միոտ եկեք նորնով խոսենք, նախ տեղ։ Իսկ պարոն Բալասանյանը գրասենյակում էր այդ պահին։ Պարոն Բալասանյանը իհարկե գրասենյակում էր, երևի ես նոր էի մտեղ, բանը այս մասում էինք մենք գտնվում, դե ինքը մյուս կողմում է գտնվում, չգիտեմ, հետո ես տեսա, որ ընտեղ է իրեն, այն որպիսությունը հարցրեց, և այլ, և այլ, նույնիսկ երեկոյան էլ հանդիպեցի իր հետ, այստեղ նույնիսկ ես վատացա, ինքը տեղում էր, մի խոսքով անդրադառնամ դեպքին, քաշեցին, ձեռքիցս քաշեցին, հետո հարվածներ տեղի ունեցավ, իրանք ինձ հայհոյում էին բան, ես էլ անընդհատ ասում էի, որ մի հայհոյեք, վերջը, դա չէր բանանում, մի խոսքով տենց ես պաշտպանվում էի, փոխի իրար տենց քաշքշոցի տեղի ունեցավ, հետո իրանք ինձ թևիցս քաշելով, ասում են, դե արի գնանք ես կասեմ բան, ուզում էին գցեին մեքենան, այստեղ բացել են ու գցում էին մեքենան, բան, դե ես իհարկե դիմադրում էի, կարողացա որոշ ժամանակ դիմադրել, մինչև այս գրասենյակի տղաները եկան ու չթողեցին, որ դեպքը տեղի ունենա, չթողեցին, որ ինձ տանեն, իրանք տանում էին, չգիտեմ ինչ էին, հաշվեհարդար էին տեսնում, բա, մի խոսքով, այդ ձև։